Այսօր վիրահատում ենք մի հիվանդի, որը մեր մոտ կատարվել է վիրահատություն, առաջի վիրահատությունը կատարվել է այս տարի, մարտ ամսին. Հիվանդը վիրահատվել է ուղիղ աղիքի նորագույացության կապակցությամբ, կատարվել է արմատական վիրահատություն, կատարվել է ուղիղ աղիքի առաջային մասնահատում և դրվել է բերանակցում, սիգմորեկտալ բերանակցում հատուկ կարող ցիրկուլյար սարքերով. Ասեմ, որ վիրահատության ընթացքում իհայտ եկավ դիստալ խթաղու դիստալ հատվածի որոշակի բորբոքային երևույթներ և որոշվեց բերանակցումը ապահովել դնելով բեռնաթափող երկփողանի տրանսվերզաստոմա։ Դա նպաստում է, որպեսզի բերանակցումը ավելի հստակ լավանա, ավելի կայուն լինի բերանակցման լավացումը։ Ասեմ, որ հետ վիրահատական ընթացքում հիվանդը ստացել է նաև քիմիոթերապիայի 4 կուրս, բավականին դրական արդյունքներով։ Նախավիրահատական ընթացքում հիվանդը հետազոտվել է, մարակրկիտ հետազոտվել է, կատարվել է համակարգչային շերտագրություն, կատարվել է կոլոնոսկոպիա, սոնոգրաֆիա, կրծքավանդակի ռենտգեն հետազոտություն և ասեմ, որ տվյալ պահին օրոցկի կրկնություն և հեռավոր օջախային փոփոխություններ չունենք։ Այսօր պլանավորում ենք վերականգնողական վիրահատություն և կատարվելու է տրանսվերզո բերանակցման ձևավորում ըստ Մեդնիկովի։ Հուսանք, որ դրական ընթացք կընթանա վիրահատությունը։